Արնաշության, ասում եմ, որ Հանրապետականը կադրային խնդիրներ ունի և այսպես չի կարողանում իր սերնդապահության հարցը լուծել, համակարծիք եք։ Դուք համակարծիք եք այդ։ Հաշվի առնելով, որ իրականության չի համապատասխանում։ Հիմնականում ավելի ավագ սերնդի ներկայացուցիչներն են նշանակվում այսպես կարևոր պաշտոններն արժանապատվությունը հանրապետականին։ Կարծում եմ այդպես չէ, որովհետև Հանրապետականը քաղաքական մեծ թիմ է։ Եվ իտարվերություն շատ այդ քաղաքական ուժերի մեզ մոտ սանց հենդապոխությունը հատին հետև, բայց հենդապոխությունը երբեք իրկյան նպատակ չի եղ էր, մարդեր սերումների աշխանացունի մարդիկ միշտ իրան կոգրացնան հողցի հմտությունների գիտելիքի երանդի լավագույն համարությունը մեր հումարձ մեր խոստանում ենք ավելի լավազգային ժողով, այսօր իսկապես ես ձեզ ունենք այդ հորակապես նոր ազգային ժողովի աշխատանքներին գնահատական բալը իհարկե այսօր միայն ավանս է, թեպետ անհատական կազմը ակնհայտորեն խոստումնալից է, այդ թվում ընդդիմության, ես չեմ ուզում ազգային ժողովի մասին դրական գնահատականների մեջ շրջանցել նաև ընդդիմության գործոնը, իհարկե այսօրվա իրենց քայլը մանկական հիվանդություն է համարում, Հայաստանի քաղաքական դաշտի մանկական հիվանդությունը, վստահ եմ, որ ապագայում մեր գործընկերները նման տեսակի քաղաքական որևէ արժեք չստեղծող քայլերի չեն դիմի կամ քիչ կդեմեն, այսպես ասեմ, իսկ ազգային ժողովի դերը, որակը սահմանադրություն մետով է, սա նշանակում է, որ բնորոշմամբ արդեն ազգային ժողովի այսօրվա գումարումը, այսօրվա կազմը ավելի մեծ առաքելություն ունի անելու, ես չեմ ուզում նշանակել նախորդ ազգային ժողովների աշխատանքները, հատկապես որ պատիվ են ունեցել լինելու 2003-ից 2007 թվականի ազգային ժողովի պատգամավոր, հետո 2007 թվականից 2009, ուստի համաձայնվում ազգային ժողովին այսօր տրված է պատմական շանս, ինչի մասին խոսեց նաև երկրի նախագահ, ասելով, որ առաքելությունների բաշխման տեսակետից այլևս ազգային ժողովի դերակատարությունը դժվար է գերագնահատել, հատկապես 18 թվականի սահմանադրական բարեփոխումի շրջադարձային փուլի թևակոխելուց հետո ազգային ժողովի կշիռը հետևաբար յուրաքանչյուրիս պատասխանատվությունն այստեղ շատ ավելի մեծ է, քան պարզապես գուցե հետաքրքիր, բայց դատարկ ռետորաբանություն, գուցե հիշվող վերնագիր, բայց պարզապես կատակ բովանդակությունը, ներվը այս օրենքների մեջ պետք է ներկայացնի, այլ ստեղծի միտք, ստեղծի ուղղության տարբերակ, փոխանցի այս ամբիոնից մեր հասարակության ակնկալիքները և դա ապագայի տեսլական։ Ազգային ժողովի քաղաքական ուժերի պաշտպան հետ կապված բոլոր հարցերի 3 մանրակրկիտ մեկուսացումը պատասխանները ստացել եք, ես հպարտությամբ եմ ասել եմ գործել ազգային նախնիկ չէ, որ ազգային ժողովի միշտ սիրել է որպես քաղաքական ինստիտուտ, հատկապես այսօր կարծում եմ, որ այն քաղաքական որոշումը, որ կայացեցնել իմ ուսանողի համաշխարհային կապված արտաքին կապերի հանձնաժողովը և նախագահի խոսքի մեջ երկրի ասարակության բալանսը մտցել է Հայաստանի երկուսակցական այս պրոցեսի ժողովի։
դերակատարությունը ես երկրում վերագնալ։ Դինելով ազգային ժողովի պատգամավոր համազգային ծառայության համաստանձես միշտ տեղավ եք։ Տեսել եմ բազմաթիվ մարմիններով գտել եմ իրականացած բախվել եմ բազմաթիվ ծառայությունների ինքն է ստանալ ստեմանալ համազգացություն հասարակության, քաղաքական, սոցիալական, հումանիտար ֆունկցիաների հոգսերի հայելի։ Այդ դեպքում, եթե իրականացվի քաղաքական ուժ, որը ընդառվել է իրենտրոգի կողմից, ֆունկցիաների ներկայացնել հասարակության այդ հատվածը, մենք կարող ենք ասել, որ ունենք հասարակությունը ներկայացնող ազգային ժողով։